Ձևի հայրենակիցներ, պայքարի ընկերներ, այսօր շատ ենք, որ կրկին հավաքվել ենք, ճիշտ է, մեր ընկեր Արմեն Աշոտյանը այսօր անազատության մեջ է, բայց ես այսօր տեսնում եմ բազմաթիվ քաղաքական գործիչներ, կուսակցության ղեկավարներ, արժանապատիվ հայեր այսօր հավաքվել են իրենց աջակցությունը հայտնելու մի մարդու, որ իր ամբողջ կյանքը և կենսագրությունը նվիրել է հանուն Հայաստանի և Արցախի։ Այդ վախեր են այս իշխանություններին, որ ստիպեցին ձերբակալել Արմեն Աշոտյանին, փորձելով անազատության մեջ պահելով կոտրել այդ անկոտրում մարդու ոգին, բայց արի ուտես, որ Արմեն Աշոտյանը ոչ թե կոտրեց, այլ ընդհակառակը, ավելի ուժեղ է, այնտեղ անազատության մեջ շատ ավելի կարևոր գործ է կատարում Արմեն Աշոտյանը թե միջազգային հարթակներում, թե տարբեր տեղերում, Արցախի և Հայաստանի շահերն է պաշտպանել։ Այս օկուպացիոն ռեժիմի նպատակն է եղել լրացնել Արմեն Աշոտյանին, որը իր մոտ չի ստացվել։ Եվ ես հուսով եմ, որ արդարությունը ի վերջո կհաղթի և օր առաջ Արմեն Աշոտյանը կլինի ազատության մեջ։ Աջակցությունս եմ հայտնում Արմեն Աշոտյանին, ազատություն բոլոր բանտարկյալներին։